Ողջույն Factor TV-ի տաղավարում զրուցելու ենք հանրապետական կուսակցության խորհրդի անդամ Արտակ Զաքարյանի հետ։ Բարև ձեզ, պարոն Զաքարյան։ Երեկ վարչապետ Նիկոլ Փաշինյանը իր հանրահավաքում այսպես մի քանի հայտարարություններ արեց, որոնք վերաբերվում են նաև անվտանգային համակարգին, մասնավորապես թե երեկ, թե այսօրվա հանրահավաքում, խոսելով անվտանգության համակարգի մասին, ասաց՝ իր առաջին ռեակցիան, երբ զեկուցել են բանակի իրավիճակի մասին, եղել է այն, որ թողնի եւ գրասենյակից գնա։ Պարոն Զաքարյան, դուք զբաղեցրել եք պաշտպանության փոխնախարարի պաշտոնը, ինչպիսին է եղել երկրի անվտանգային համակարգն, ասում է, այդքան աղետալի է դրությունը, ձեր մեկնաբանությունը։ Իրեք արդեն իմ մոտ այն տպավորությունն է, որ մենք ամեն օր ստիպված ենք լինում ինչ-որ մի մանիպուլատիվ օթից վերցրած ու կոնկրետ քաղաքական նպատակ եւ նշանակություն ունեցող հայտարարություններ մեկնաբանել։ Հա, նախ դա ամբողջությամբ սխալ մեկնաբանություն է մեկ։ Երկրորդը, բանակի անվտանգային զինված ուժերի եւ ընդհանրապես մեր պետության անվտանգության համակարգը, փառք Աստծո, տարիների վեր զարգացել է եւ հենց դա է եղել հիմնական զսպող մեխանիզմը, որի բարակայում հակառակորդը զերծ է մնացել սադրիչ գործողություններից, ուժի կիրառումից եւ ապրիլյան մարտական գործողությունների ժամանակ էլ մենք տեսանք, թե ինչպես ընդամենը 4 օր հետո, հասկանալով, որ շատ բարդ խնդրի առաջ է կանգնելու, Ադրբեջանը վազեց Ռուսաստանի գլխավոր շտաբ եւ խնդրեց բանակցել հայերի հետ նորից հրադադարի ռեժիմը վերականգնելու հարցի շուրջ։ Եվ նմանատիպ հայտարություններ անել ենել պետության ղեկավարի կողմից ես համարում եմ սխալ, եւ այստեղ մակիավելիզմը, այսինքն նպատակը արդարացնում եմ միջոցներ, այսինքն ես քանի դեռ հնարավորություն ունեմ, ինչ ասես, ասեմ, ժողովուրդը թող ասի, վա, ես դրանց սենց, դա շատ սխալ մոտեցում է, որովհետեւ եթե սկսենք պարզաբանել, իսկ ժամանակ ամեն ինչ պարզաբանելու է։ Ավելի լավ է, եթե ունեն փաստեր կոնկրետ դրանց շուրջ, թող հարուցեն քրեական գործեր եւ պատասխանատուներն էլ թող գան եւ այդ հարցով իրանց խնդիրները բոլոր այդ, որ ասում են, այսպես վիճակներին եղել, թող պարզաբանեն։ Պարոն Զաքարյան, չի կարելի անվտանգային խնդիրները, զինված ուժերին վերաբերող խնդիրները քաղաքական նպատակների համար ծառայեցնել։ Դա չի բխում մեր պետության անվտանգության շահերից։ Այո, զինված ուժերում եղել են խնդիրներ, եղին են խնդիրներ, ինչպես բոլոր զինված ուժերում, ոչ։ Եղել են ռեֆորմներ, դա հիմա աղետալի իրան որպես փաստ իր կարծիքով այն է եղել, որ Սերսարքսյանը խոստովանել է ռուսականների զենքերով երկրի վրա։ Ես գուշակ չեմ Նիկոլ Փաշինյանի, այսպես ասած, ճակերտավոր մտքերը մեկնաբանելու կամ հասկանալու համար, թե ինչ է դա փաստ է Սերսարքսյանի այդ խոսքը, որ ռուսականներով էր կռվում։ Ոչ, ինչի մասին է դա վկայում ձեր կարծիքով։ Ինչ նշանակում ռուսականների զենք, դուք հասկանում եք զենքի տեսակից, բովանդակությունից նշանակում։ Չէ, ինքն է, ես պարզապես ներում եմ իր խոսքերը, բանակարան ասում է, որ դա զինված ուժերը եւ ընդհանրապես պարազինությունը այսօր 60-ականներին էլ շատ էֆեկտիվ է, էֆեկտիվությամբ են չափում, ոչ թե 3G առաջօրվա արտադրությամբ։ 3G առաջօրվա արտադրությունն էլ է լավ, եթե դու դրա համար ունես կիրառման հստակ շրջանակ եւ համապատասխան միջոցներ։ Մեր զինված ուժերի կառուցվածքը ամբողջությամբ եւ ամբողջ մարտավարական օպերացիոն համակարգը սպառազինության յուրաքանչյուր դրված խնդրի համար լիարժեք բավարար է եղել, այսօր է բավարար, վաղնել է բավարար լինելու, որպեսզի մենք կարողանանք մեր պետության պաշտպանության խնդիրը լուծենք բոլոր տիպի սպառնալիքներից։ Դրան ծառայեցվել են եւ ռազմաքաղաքական հարաբերությունները, եւ ռազմատեխնիկական հարաբերությունները, եւ զինված ուժերում շարունակաբար իրականացվող ռեֆորմները։ Եվ այս առումով, այո, մենք պետք է շնորհակալություն հայտնենք նախկինում բոլոր այն մասնագետներին, քաղաքական գործիչներին, ովքեր սևեռված են եղել զինված ուժերի վրա, այսօր էլ բոլոր այդ մասնագետներին, քաղաքական գործիչներին, ովքեր լավ հասկանալով, թե ինչ նշանակում մեր Հայաստանի Հանրապետության համար մեր զինված ուժերը, մեր անվտանգությունը եւ մեր պաշտպանունակությունը, զերծ են մնում անպատասխանատու եւ սխալ հայտարարություններից, որոնք որ բարոյապես եւ հոգեբանորեն մեր հասարակության մոտ եւ նույն
ընդզինված ուժերում առաջացնում են խնդիրներ։ Հասկանալի է։ Պարոն Զաքարյան, հանրապետական կուսակցության ներկայացուցիչները, այսպես Փաշինյանին, միշտ քննադատել են Արցախի հարցում ոչ այնքան լավ քաղաքականություն վարելու մեջ, այսօր նա ասաց, որ այնպես է ներկայացնում, որ Սերժ Սարգսյանն էլ այն ժամանակ Ադրբեջանն էր պատերազմով մեզ սպառնում, հիմա հանրապետականներն ու Սերժ Սարգսյանը։ Հիմա երբ քննադատում եք Արցախի հարցում Փաշինյանի քաղաքականությունը, ինչ փաստերից է ելնում և նշում, որ օրինակ դա կարող է հանգեցնել պատերազմի ենթարկ։ Տեսեք, հանրապետական կուսակցությունը տարբեր մարդիկ են քննադատում, ընդդիմադիր հայացքներ ունեցող կամ տարբեր տեսակետներ են հնչում, բայց ավելի ազնիվ կլինի, որ ասեք, հանրապետական կուսակցությունը քննադատություններով հանդերձ այնուամենայնիվ յուրաքանչյուր անգամ շեշտում է և շեշտել է, որ Արցախյան հիմնախնդիրը շատ կարևոր հիմնախնդիր և անհրաժեշտության դեպքում մենք պատրաստ ենք իշխանությունների հետ թիկունք լինել, ներսուկ լինել, որպեսզի չսխալվեն։ Մեր քննադատությունը, տեսեք, այնպես ինչպես նրանք էին գալիս առաջնագիծ եւ 2016 թվականին առաջնագիծը որտեղ, այն որ երրորդ գծում խրամատեն փորու մայիսին, եւ որ արդեն խորը զինադադարը, դա է կոչվում առաջնագիծ։ Խոսքը քաղաքական աջակցության մասին է։ Քաղաքական աջակցություն, այո, իրանք էլ ապրիլյան մարտական գործողությունների ընթացքում եւ ոչ միայն ամբողջ քաղաքական դաշտը կոնսոլիդացվեց եւ մենք կարողացանք արդյունք ցուցաբերել եւ դա ճիշտն է։ Այսօր էլ անկախ նրանից սպառնալիքներ կլինեն, չեն թե չեն լինի, որոշիչ պահերին մենք բոլորս պետք է մեկ մարդու պես գործենք, անկախ նրանից, թե ինչ ճանապարհով են գնում։ Հիմա որպիսի մենք սպառնալիքներ եւ նոր ռիսկեր կամ արտահրավերներ չունենանք, մենք մեր քննադատությունը տեսակետից է, որ Ղարաբաղյան կարգավորման գործընթաց ունի որոշակի տրամաբանություն։ Տրամաբանությունը 20 եւ ավելի տարիներ դրված է կարգավորման հիմքում։ Այդ տրամաբանությունը շահերի համադրության մեջ է։ Հիմա նոր ինչ-որ բաներ ասել, անհասկանալի հայտարարություններ անել, հակասություններ ստեղծել տարբեր հայտարարությունների մեջ եւ պարզ չլինի, թե մեր այս գլոբալ կամ տարածաշրջանային գործընկերների հետ հարաբերություններում խնդրի խաղաղ կարգավորման պահանջից եւ անհրաժեշտությունից ելնելով մենք ի՞նչ դիրքորոշում ենք տեսնում եւ որն է մեր առանցքային դիրքորոշումը։ Սա չասել ինչ որ անհասկանալի ձևակերպումներ, դա դուք ինքներդ ասեք, հիմա դա ճիշտ է թե սխալ։ Դուք ինքներդ կարող եք հասուր մարդ եք եւ կարող եք եւ յուրաքանչյուր մեր քաղաքացի, հասուն քաղաքացի ինքն էլ կարա իր մեկնաբանությունները, ինչի՞ է նախկինում այսպես ասվել, որն է եղել խնդիրը։ Արդյոք աշխարհը դա հասկացել է, այո, հասկացել է, արդյոք աշխարհը դրան աջակցել է, այո, աջակցել է, եւ դրա համար կան բազմաթիվ փաստաթղթեր։ Իսկ հիմա ի՞նչ է արվում, եւ արդյոք աշխարհը հասկանում է, որևէ մի երկիր այս արված հայտարարությունների շրջանակներում մեզ ասել է միջև այսօր Հայաստանը ճիշտ է, կամ Հայաստանը այսինչ շահը պետք է ամրագրել, այսինչ տեղում։ Չկան նման բաներ, դրա համար մենք, այսինքն, քննադատությունը դա բավականին պատասխանատու խնդիր է, հա, այնպես չի, որ եթե ընդդիմություն ես, ուրեմն ամեն ինչին պետք է դեմ լինես կամ ամեն ինչ պետք է քննադատության ենթարկես։ Քննադատությունը արվում է որոշակի տրամաբանական ամուր բազային խնդիրների վրա։ Արցախյան խնդիրը ունի տրամաբանություն, ունի ամուր բազա, դրա համար մենք անդադար ասում ենք՝ մի շեղվեք կարևոր թեմայից, մի շեղվեք ինքնորոշման իրավունքը որպես առանցքային խնդիր դնելուց, մի շեղվեք բանակցային ձևաչափում տեսնել նաև գլոբալ շահերի համադրությունը, մի շեղվեք այդ այսպես կոչված ճակերտավոր նորամուծություններ ասելով, որի պատասխանը եւ որի հիմնավորվածությունը բացատրությունը չեք կարողանալու տակ, մի ասեք բաներ, որը անհասկանալի նոր հակասություն։ Հասկանալի է, պարոն Զաքարյան, հասկանալի չէ, գիտեք, ճիշտ քաղաքականություն եք վարում, այդպես դիվանագետ եք, ինչու 16 թվականի եղավ ապրիլյան պատերազմը։ Իսկ ինչու եղավ ապրիլյան պատերազմը, կարող եք պատասխանել այդ հարցին։ Իրեն պետք է հակադարձել։ Չէ, ես հիմա ձեզ վերադարձնում եմ հարցը, ըստ ձեզ ինչու եղավ ապրիլյան պատերազմը։ Չէ, դուք ասեք, Ադրբեջանը արդեն ալիևը պատահական չի ասել, ինվերա ճնշումներ են բանեցում, որ ինքնորոշման իրավունքը ճանաչեն։ Ադրբեջանը հայտնվել էր ծուղակի մեջ քաղաքական առումով։ Եվ միակ շանսը, որ ուներ դա անելն էլ եւ գնալ ռիսկի, այդ ռիսկն էլ ձախողվեց, չհաջողվեց։ Դրանից հետո ծնվեցին Սանկտ Պետերբուրգի, Վիեննայի, Ժնևի պայմանավորվածությունները։
Դրանից հետո ԵՀԿ-ն արդեն հասկացավ խնդրի լրջությունը եւ Հայաստանի շահերը էլ ավելի ամրապնդվեցին այլ նաեւ ձևակերպումներով։ Արդյոք բարդ է այս ամբողջը հասկանալ։ Արդյոք ավելի հեշտ է ինչ որ մեկի ասացի մանիպուլյացիան անընդհատ կրկնել, որը պարզ բառերի անհասկանալի շարադրանք է։ Դե ասում եմ, ես քննադատում եք, դուք էլ եք բաց թողում ունեցել եք։ Հարգելիներս, մենք իհարկե ունեցել ենք, այ իշխանության ոչ ոք։ Մենք ասում ենք, որ մենք ոչ, ընդհակառակը։ Դեն էֆեկտիվ քաղաքականության արդյունքում էր, որը մենք լավ ենք չէ ճանաչում Ադրբեջանը, Ադրբեջանը չէր ասում, թե ես պատերազմ չեմ անելու։ Փակուղային իրավիճակում էր եւ նաեւ ապրիլյան մարտական գործողությունը, 4-5 օրերի գործողությունները Ադրբեջանի եւ ամբողջ աշխարհին համոզեց, որ այս խնդիրը ռազմական լուծում չունի։ Պարոն Զաքարյան, ձեր կուսակցության առաջնորդ Սերժ Սարգսյանը վերջերս Բրյուսելում էր, հանդիպեց ԵԺԿ նախագահի հետ եւ ըստ էության խոսք է գնացել նաեւ Հայաստանում տեղի ունեցող իրադարձությունների մասին, հարաքվե մասին։ Մի քանի օր անց Նիկոլ Փաշինյանն էր այնտեղ կրկին ԵԺԿ նախագահի հետ հանդիպեց եւ այսպես մեկնաբանելով ձեր կուսակցության առաջնորդի հանդիպումը ասում է, գնում եք Եվրոպայի միջանցքով ներում աղյողորում լացում եք, թե մեզ ճնշում են Հայաստանում եւ ստիպված են մեջ բերել նրա խոսքերը։ Ձեր դիվանագիտությունը ինչ է եղել, օտար անձնագրով մարդ է եղել, կոշիկները լիզել եք, ողբերգությունն այն է, դարել եք մեր անունից, ընդունում եք նմանատիպ քննադատությունը։ Իհարկե ոչ, որն ենք ընդունել, որ ընդունենք, նախ քննադատություն չի, դա ես չգիտեմ թե ինչա նշանակում, բամբասանք կամ չգիտեմ, այսպես ինչ որ մի բանից վիրավորված մարդու խոսք կամ անհասկանալի, չեմ կարող ասել ինչա նշանակում դա։ Միշտ երևի մասնագետները կասեն, թե դա ինչպես է պետք մեկնաբանել։ Բայց ինչ վերաբերում է հանրապետական կուսակցության միջազգային միջկուսակցական հարաբերություններում մեր համագործակցությանը, ապա մենք շարունակում ենք դա հաջողությամբ անել, անկախ նրանից իշխանության կուսակցություն ենք, թե դիմության կուսակցություն ենք, թե արտախորհրդանական կուսակցություն ենք, դա ծառայեցնում ենք Հայաստանի Հանրապետության շահերին, դա ծառայեցնում ենք մեր գաղափարական խնդիրներին, որոնք որ դրված է ԵԺԿ-ի հիմքում, պահպանողականությունը եւ արժեքային համակարգը, դա հնարավորություն է մեզ տալիս նաև տարբեր խողովակներով հասկանալ եվրոպական ընդհանուր տարածաշրջանում քաղաքական զարգացումները, ընթացքը, անվտանգային խնդիրների շուրջ, ռեֆորմների շուրջ, տնտեսության շուրջ, եւ որևէ մեկը եթե մեզ ուզում է մեղադրի այդ հարցերում, ապա ամբողջ կուսակցական համակարգը մեր պետության, որոնք կան կուսակցություններ Եվրոպայի լիբերալ դեմոկրատներին են հարում եւ այդ խմբի մեջ են, կան Հայաստանում կուսակցություններ, որոնք ռեֆորմիստների եւ պահպանողականներին են հարում, կան կուսակցություններ, որոնք որ հարում են սոցիալ-դեմոկրատներին, եւ ի՞նչ է, այսինքն դա դիվանագիտություն է, այսինքն ի՞նչ է նշանակում, այսինքն արդյոք բարդ է հասկանալ, որ միջկուսակցական հարաբերությունները ամբողջ աշխարհի համար նորություն չի, եւ դա հենց տվյալ պետության ձեռքբերումն է, տվյալ կուսակցական համակարգի ձեռքբերումն է, որ մենք ունենք բազմաթիվ լծակներ, հնարավորություններ անհրաժեշտության դեպքում դա ծառայեցնել մեր պետության շահերին։ Թե ինչ քննարկումներ են եղել մեր կուսակցության տարածած հայտարարության մեջ, կա գիտեք, եկեք չանդրադառնանք էլի այդ։ Հիմա ես էլ դրա նման մի բան էլ ես ասեմ, հետո դրա նման մի բան էլ ինքը ասի, ի՞նչ է դառնում, ասենք մենք այդքան պրիմիտիվ ենք, թե մեր ժողովրդին ենք պրիմիտիվի տեղ դրել, ասենց պրիմիտիվ բարերով փորձում ենք ժողովրդի ուշադրությունը գրավել, չի կարելի։ Վերջապես պետք է լրջանալ, վերջապես պետք է հասկանալ, որ ախր ամբողջ աշխարհը խրվում է պրոբլեմների սպառնալիքների մեջ, մենք միջև այսօր անհասկանալի ինչ որ օթից վերցրած, օթում կախված հայտարարություններ եւ մեղադրանքներ ենք միմյանց հասցեին հնչեցնում։ Ժամանակն է արդեն ավելի լուր զբաղվել քաղաքականությամբ եւ ավելի կոնկրետ ու հստակ նպատակներ հետապնդել։ Հանրապետական կուսակցությունը երբեք կարիք չունի դրսում ինչ որ այսպես սևացնել կամ ներկայացնել պատկերը, որովհետև մեր երկրում կան բազմաթիվ դեսպաններ տարբեր երկրների, ովքեր որ շատ լավ ներկայացնում են, թե իրականում ինչ է կատարում եւ դրա կարիք չկա գնալ ինչ որ բաներ անել։ Մեկ, երկրորդը մենք այն կուսակցությունը չենք, որ մեզ թույլ տանք այդ նկարագրված ձևով հանդես գալ, եւ երրորդը մենք շարունակելու ենք նույնիսկ կրկնում եւ Ռուսաստանի Դաշնությունում եւ Եվրոպական տարածաշրջանում եւ մնացած բոլոր միջկուսակցական հարաբերություններում գործել իշխան մեր պետության։
Մեր գլխավոր խնդիրը նորից մնում է անվտանգությունը, մեր գլխավոր խնդիրը մնում է Ղարաբաղյան կարգավորման գործընթացը, մեր գլխավոր խնդիրը մնում է մեր երկրում ժողովրդավարական զարգացումներ։ Պարոն Զաքարյան, այսպես ձեր և այսօրվա իշխանության միջև կարծես պայքար է գնում, թե ով է ավելի լավ վերաբերվում զինվորներին, ով է ավելի լավ բանակը զինում, ասում է, թե ունենք հակաօթային քայքայված համակարգ Նիկոլ Փաշինյանը 2018 թվականի դրությամբ, և ասում է, ինչու եք զինվորներին կերակրում արջերի ու շների կերակուրով, եթե այդպես Արցախ պահող էիք, կամ ինչու էր բանակը կռվում 80-ականների զենքով, ինչին դուք անդրադարձաք, հիմա խնդրեմ ասացեք, օրինակ հարց է տալիս, Սերժ Սարգսյանը այդ կերակուրից երբևէ կերել է զինվորների, ասում է, ես կերել եմ և այրուցք է առաջացել, և մենք այնքան այնպիսի իշխանություն ենք, որ փոխել ենք այդ կերակուրը։ Պարոն Փաշինյան ճիշտ չի ասում, որովհետև տարբեր առիթներ եղել է, ինքն էլ պատգամավորների հետ գնացել է առաջնագից և նաև օգտվել է զինվորական սնունդից, և նման տպավորություն կարծես թե չի եղել, հենց որ դարավ վարչապետ, տպավորությունները չգիտես ինչ որ միտեղից իհայտ եկան։ Գիտեք, իսկ սննդի համակարգի հետ կապված, ինչ կարող եք ասել, պարոն Զաքարյան, զինված ուժերում սննդի մատակարարման խնդիրներ ունեն տարբեր իրավիճակներ, մարտական պայմաններում, խաղաղ պայմաններում, մշտական տեղակայման վայրում, առաջնագծում և այլն, և դրանցից յուրաքանչյուր ունի սկզբունքները, ունի իր բարդությունները, ունի իր հնարավորությունները։ Այն մեխանիզմը, ինչ որ հիմա կիրառվում է, դա շատ ողջունելի է, և մենք դեռևս Վիգեն Սարգսյանի պաշտպանության նախարար եղած ժամանակ պիլոտային ծրագրով ռազմաուսումնական հաստատություններում արդեն սկսել ենք, և դա պետք է տարածվի։ Շատ լավ, ես ուրախ եմ, որ դա շարունակում է։ Ես ուրախ եմ բոլոր այն 18 ռեֆորմների համար, որոնք այդ 1.5 տարիների ընթացքում ես հաջողվեց ներդնել բանակում, և այսօր բոլորը շարունակվում են։ Մեկը մի քիչ լավ, մեկը մի քիչ վատ, մեկը ընթացքը ցույց է տալիս, որ ինչ-որ մի բան պետք է փոխել, ինչ-որ բան ավելի բարելավել, և սա նորմալ է։ Կառավարման ժամանակ կար, այսինքն ձեր ժամանակ։ Այո, և մեզանից առաջ էլ մենք չենք եկել, հիմա որ ասում ենք մենք չի նշանակում, որ մեզանից առաջ ոչինչ չի եղել, մենք եկել ենք հիմա ոնց որ ասում են։ Հասկանում եք, դա էստաֆետա է, զինված ուժերը ոչ մեկ չի կառուցել, զինված ուժերը կազմավորվել են վիդայական կամավորական ջոկատների հենքի վրա պատերազմի ընթացքում, դրանից հետո յուրաքանչյուր ժամանակահատված, յուրաքանչյուր պատասխանատու ունեցել է այդ տվյալ ժամանակահատվածին համապատասխան խնդիրը։ Հիմա մեկը գա հաջորդ Նիկոլ Փաշինյանից հետո, գա սկսի Նիկոլ Փաշինյան մեղադրել, թե ինչի օդհատի եզերական ստորաբաժանումներ չեք սարքի, ինչ տրամաբանական կլնի դա։ Հիմա պարոն Զաքարյան, Նիկոլ Փաշինյանը մի քանի ձեռք։ Եվ երկրորդը, ես առիթ ունեցել եմ ասելու, հիմա նորից եմ ասում։ Երբ որ Սերժ Սարգսյանի նախագահության վերջին ժամանակահատվածում հաստատվեց զինված ուժերի զարգացման 7-ամյա ծրագիրը 2018-24 թվականներում, այդ ծրագրում հստակ ամեն ինչ գրված է, սպառազինություն, զարգացում, բոլոր ուղղությունների խնդիրների նորացում, թարմացում և մարտավարական, ռազմավարական կարողությունների ավելացում, պաշտպանական հնարավորությունների ավելացում և վերազինում։ Հիմա ասել, այդ ծրագիրը, այսպես ասած, իրականացնում են այսօր իրենք։ Հիմա ասել, որ մենք բերեցինք, մենք արեցինք, մենք էս արեցինք, լավ է կարել։ Հիմա լավ է կարել, որ արել եք, մենք ուրախ ենք, որ կարել եք, բա պետք անեիք, բա էդ էլ չանեք, ամեն ինչ գրած, պատրաստ, դրած, 100 ձևի քննարկած, մասնագիտական խորը, վերլուծական թեմաներով անցկացրած։ Մեր երկրի ձեռքբերումներն են, դա ոչ մեկինը չի։ Պարզապես, մեր զինված ուժերի ձեռքբերումներն են։ Տոր համակարգեր են Հայաստանի զինված ուժերը ձեռքբերել 19 թվականին, ասա ԱԿՀ-ական պաշտպանության համակարգեր, Սու-30։ Դրանից առաջ Տոչկո, դրանից առաջ Սմերչեր, դրանից առաջ Իսկանդեր, դրանից առաջ հիմա ինչ յուրաքանչյուր հաջորդ եկողը նախորդին պետք է ասի, դու ինչ ես արել, որ ես եմ արել, հասկանում եք, ծիծաղելի է, ախր դա մեր պետության միջոցներով արել, մեր քաղաքացու միջոցներով արել, դա մեր պետության անվտանգության համար է արվել, ով է ում վրա, այսպես ասած, ուզում աչք հավաքի, չի կարելի դա, հասկանում եք, դա մեր պետության ձեռքբերումն է, դա ոչ մեկի ձեռքբերումը չի։ Լավ է եղել, կարային ավելի լավն անեին, կարային այս ինչ բանը մի քիչ խելացի լինեին, այսպես անեն, խնդրում եմ լսել, թերությունները միշտ էլ կա, այսօր թերություններ չկա,
Չափից դուրս, չափից դուրս, ով ասեց, մենք մեր տերությունները, եթե չլինեին, այդքան ռեֆորմների մեջ կմտցնենք մենք և քաղաքական համակարգը և պետական համակարգը, տերություններն ու պահանջմունքներն են փոխում մարդու կյանքը, հիմա որ այդքան պահանջմունքներ և իշխանապողությունից հետո այդքան սպասելիքներ է եղել ժողովրդի մեջ, այս երկու տարվա մեջ բան է փոխվել, բացի նոր իշխանությունների սոցիալական կյանքից ուրիշ ոչ իման չի փոխվել, իրենց համար են արել, հասկանում եք, հիմա դա մենք ոչինչ չեն արել, ամեն տարի աշխատավարձ ինչ որ չափով բարձանում, ուսուցիչները վերջին 5 տարում չէր, ոչ բարձացել, իհարկե բարձացել, բայց հասկանում եք, ամբողջ խնդիրը դրանում չի, ամբողջ խնդիրը դրանում է, թե տվյալ իշխանությունները պետության զարգացման ինչպիսի ռազմավարական ծրագրեր են իրականացնում, հիմա մենք ցավոք այս երկու տարիա ոչ մի ռազմավարական ծրագիր, որպես այդպեսին չունենք։ Շատ լավ, հիմա այսպես անվտանգության համակարգի թեմա վերևի թե վերջին հարց է, կա մի քրեական գործ, դա վերաբերում է Սերժ Սարգսյանի Փեսա Միքայել Մինասյանի կողմից ձորահեկի սեփականաշնորմանը, ձորահեկը եղել է պաշտպանության նախարարության այսպես տիրույթում գտնվող և եկամուտը գնացել է բանակին, մոտավորապես ես հարցը ավարտեմ 2.5 միլիոն դոլարի շահույթ է ապահովել պաշտպանության նախարարության համար, հիմա 2010 թվականին ձորահեկը անցել է Միքայել Մինասյանի պատկանող ձորագետ հիդրոկայանին, սա անմիջապես ձեզ չի վերաբերվում, պարոն Զաքարյան, 2010 թվականին սեփականաշնորվել է, հիմա հարց են տալիս, դա թվականին, այո, 2010 թվականին ես եղել եմ ազգային ժողովի պատգամավոր, 10 թվական կառավարության որոշմամբ, երկրորդը, հիմա սա հարված չի եղել անվտանգության համակարգին, որ պաշտպանության նախարարությանը սնուցող բիզնեսը տարվում է անձնական դաշտ, դուք ուզում եք, որպես ես պատասխանեմ մի հարցի, որի 90%-ին չեմ տիրապետում, եկեք 10%-ը քրեական գործ, այո, քրեական քրեական գործ, քրեական հետաքնչական գործընթացի ընթացքում ակնկալվում է, որ ամեն ինչ պարզաբանվելու է, դե Միքայել Մինասյան չի գալիս ցուցմունք տալու, պարոն Զաքարյան, հարուցված է քրեական գործ, հիմա ձեր հարցը եւ իմ պատասխանն ավելորդ է այստեղ, որովհետեւ մենք դրանով քաղաքականացնելու ենք եւ ընդհանրապես որևէ մեկի կողմից քաղաքականացում, մինչեւ որ քրեական գործի շրջանակներում հստակ չի պարզաբանվում ով, ինչ, ինչպես, որ օրենքը խախտելով կամ որ օրենքի շրջանակներում, ինչ շահով, ինչ նպատակով, ինչ ակնկալիքով, որևէ մեկը իրավունք չունի եզրակացություն անի առավել ևս մեկնաբանություններ առանց հիմնավորումների, թե ինչի մասին է խոսքը, նորից եմ ասում, մենք մեր տեղեկատվական դաշտը լցրել ենք, այդ թվում նաև լրագրողների մեղքով, լցրել ենք այնքան անհեթեթ և անհիմն եթերային, չէ, սա դատախազության հաղորդակցություն է, բանավոր, գրամար ասում դատախազությունը ինքն էլ քննության արձանքում կպարզվի, երբ որ պարզվի, երբ որ հիմնավոր լինի, ապացուցված լինի, դրանից հետո կարող եք ասել, ուր է վերահսկողությունը ձեր իշխանության տարիներին կամ ինչու էս նպատակով, գուցե արդարացված քաղաքականություն է եղել, ես չգիտեմ, գուցե ընդհակառակը վնաս է պատճառվել, շատ լավ, եկեք ասենք իրավական իրավական գործընթացներում քաղաքական խառնվածությունը, եթե իհարկե այդ գործընթացը ի սկզբանե քաղաքական նպատակով չի կարվել, որը ցավոք նաև արվում է, այդ արդեն ժամանակ և կյանք ցույց կտա, թե ուր կգնա, հանրաքվեի հռչակագրին դուք ծանոթ եք, այնտեղ նաև քաղաքական գնահատական է տրվում նախկին իշխանական, ընդհանրապես քաղաքական համակարգից, վարչապետ Նիկոլ Փաշինյանն է հրապարակել, որ 95 թվականից մինչև 18 թիվը բացառությամբ 99 թվականի խորհրդանական ընտրությունների փաստորեն կեղծիկներով են տեղի ունեցել այդ ընտրությունները, պարոն Զաքարյան, ձեր քաղաքական թիմը 20 տարի եղել է իշխանության և բնական է այս գնահատականները վերաբերվում են նաև ձեր իշխանությանը, այսինքն ձեր կուսակցությունը մեղադրվում է խոշոր ընտրակերտիկների մեջ, ինչպես եք արձագանքում, ամենա քիչը կարճատես պետք է լինի մարդ, որ նման ճանապարհով փորձի գնալ, հիմա տեսեք, ես ուզում եմ տեսնել այն միջազգային կազմակերպությունների առաջին արձագանքը, ռեակցիան, ԵԱԿ դիտորդական առաքելությունով, ժողովրդական հաստատությունների մարդու իրավունքների գրասենյակը, օձիր կոչված,
ՀԱՊ խորհրդանական վերահաջողովը, Եվրոպայի խորհրդի խորհրդանական վերահաջողովը, Եվրոմիության եւ Եվրոպարլամենտի այդ ամբողջ դելեգացիաները, ովքեր որ եկել են յուրաքանչյուր ընտրության ժամանակ, եզրակացություններ են հանգել, ճանաչել են ընտրություններ, այն բոլոր պետություններն, ովքեր որ այդ ընտրությունները ճանաչել են, ուզեմ ուղղակի այդ մարդկանց առաջին ռեակցիան հասկանամ, ասես Հայաստանը այսքան անլուրջ պետությունը, այսինքն մեզ ինչի տեղադրել, իրանք իրանց համար ժողովրդավարական ինչ-որ նոր կանոններ են հնարել, ինչ ուզում, հաջորդ իշխանություններն էլ գալու հասի չէ, 2018 թվի ընտրություններն էին կերծված, որովհետև հոգեբանական ճնշման և տեղեկատվական տերրորի արդյունքում են անցկացվել և բարձր էյֆորիկ միջավայրում։ Հիմա դուք հերքում եք կեղծված ընտրություններ։ Իհարկե հերքում, ես չեմ հերքում, գնացեք Օձիրին հարցրեք, գնացեք բոլոր այն պետություններին հարցրեք, ովքեր որ ճանաչել են, գնացեք բոլոր միջազգային դիտորդական կեղծիկներ եղել են, թերություններ եղել են, բայց ինչպես է Սամվել Ալեքսյանը 40,000 ձայն հավաքում, ի՞նչ քաղաքական մտքի գիգանտ էր այդ մարդը, որ 40,000 հոգի գնում և ձայնը տալիս էր Սամվել Ալեքսյանյանին, եթե գործոնը փողը չէր այդ։ Հիմա ճիշտ կլինի, օրինակ այդ հարցով դիմեք իմ քայլը խմբակցությանը եւ ասեք արգելներս, այդ ո՞նց եղավ։ Ինչը ո՞նց էր։ Այդ հիմա թող իրանք մեկնաբանեն, ինչպես էր Սամվել Ալեքսյանյանը։ Ես Սամվել Ալեքսյանյանի հետ նույն ընտրատարածքում ընտրապայքարի մեջ չեմ եղել, ովքեր որ նույն ընտրատարածքում ընտրապայքարի մեջ են եղել, գնացեք իրանց հարցրեք, ասեք այդ ո՞նց էր։ Դուք չգիտեք ձեր կուսակիցը ինչպես է այդ ձայները հավաքել։ Ես չգիտեմ, որովհետև ընտրական հանձնաժողովներ գոյություն ունեին։ Իսկ հիմա Սամվել Ալեքսյանյանին գործող իշխանություններին հարցրեք։ Պարոն Զաքարյան, ձեր կուսակցությունից 3 հոգի հեռացավ, նրանք Սերժ Սարգսյանին մեղադրեցին քրեաօրինի գաղխիկ համակարգ ամրապնդման մեջ, ինչը կատարվում։ Այո, Լեռնիկ Ալեքսյանյան։ Այդպես չեն ասել, իհարկե, բայց այնուամենայնիվ հիմա հայտարարությունը հայտնի է։ Հիմա ինչևից է, յուրաքանչյուր մարդ ազատ է իրավորությունների մեջ, հայտարարությունները թողնենք իրանց խղճին, ով ինչ հայտարարություն անում, ես չեմ պատրաստվում, պատկերացնում եք, որվա ընթացքում քանի մարդ է ինչ հայտարարություններ անում, այդ բոլոր հայտարարությունների վերաբերյալ կարծիք հայտնես, կխճճվի մարդ։ Յուրաքանչյուր իրավունքն է կուսակցության, կուսակցական դառնալ կամ որևէ կուսակցության շարքերում քաղաքական հասարակական գործունեություն իրականացնել, դուրս գալ այդ կուսակցությունից, համակիր մնալ, հետո պայքարել այդ կուսակցության դեմ։ Գիտեք, քաղաքական գործունեությունը շատ ավելի լուրջ, շատ ավելի պատասխանատու գործունեություն է։ Գուցե մեր կուսակցական նախկին գործընկերները այլ պատկերացում են ունեցել կուսակցական քաղաքական կյանքից, գուցե իրականում մենք ունենք ընթերությունները, որոնք առ այսօր չեն կարողանում դրանից դուրս գալ։ Մենք ինքներս էլ, հա, տեսնում ենք, որ ոչ մի տեղ իդեալական ոչինչ չկա, այդ թվում նաև մեր կուսակցության դասում իդեալական ոչինչ չկա։ Այդպես էլ չհաջողվեց բարեփոխել կուսակցությունը։ Հիմա հաջողվեց, չհաջողվեց, ես չգիտեմ ինչ նպատակներով են գնացել եւ ուր են գնացել, շուտով բոլորս կտեսնենք, հա, թե որնա քաղաքական նպատակը, բայց այսպես այդ հայտարարություններ անել, որոնք որ ժամանակին չեն արվել, որոնք որ ժամանակին այդ հայտարարություններ անելու փոխարեն ընդհակառակ այլ մոտեցումներ են եղել, ես մի քիչ ճիշտ չեմ համարում, բայց նորից եմ ասում, հարգում եմ բոլոր մեր երկրում քաղաքականությամբ զբաղվող մարդկանց տեսակետները, իրանց գործողությունները եւ ասում եմ, որ Աստված մեր բոլոր գործընկերները գտնեն են ճիշտ քաղաքական դաշտը, կուսակցությունները, որոնք որ ըստ իրենց պատկերացումների անթերի են եւ ունեն, այսպես ասած, ազգափրկիչ նպատակներ։ Շնորհակալություն, պարոն Զաքարյան։ Factor TV-ի տաղավարում զրուցում էինք հանրապետական կուսակցության խորհրդի անդամ Արտակ Զաքարյանի հետ։